ինչքան մենք խոսանք որ վտանգավոր է վախա բան չկա տաբե որտե մենք գիտենք ոչ մի խաղաղության պայմանագիր եթե դուք ուժեղ չես չի աշխատել պատմության ոչ մի երկրներում դրա համար առանց խաբեվա ինքն է բաղուն խաբաղության ինչ է ստորագրեն ինչ է պայմանավորվում անիմաստ անելու նայեք ալիևը ինչ ասում 4 մակի ռեզոլյուցիա կար որը ոչ մի ձեւ չի աշխատել որ Հայաստանը ավելի ուժեղ է քան մենք հիմա մենք չենք ունենում ոչ փաստաթուղթ միջև մենք չենք հասնել մեր նպատակները լսեք մարդը ամեն ինչ ասում է շուշիի ելույթնանակ ամեն ինչ մարդը ասել ինչ ուզենալով գնա անելու ենք որտեղ մենք հիմա ուժեղ ենք ու մենք հայերի սխալը չենք կրկնելու հիմա ի՞նչ եք մենք նստած քննարկում ով ինչ ասելու մոսկվայում թե բրյուսելում թե վաշինգտոնում մենք ինչ չենք մեզ խափում մենք ինչ չենք մեզ կոտրում մեր մեջ ասում ենք մենք որոշ դասալիք ենք մենք աներջանիկ կանայք ունենք մենք իրանք չենք արտաքին դիաժավեն գլենդելի ջավախի պես պիտի ապրեն ինչի մասին ենք մենք